Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Սիրելի ու քնդերներ, Վեմ ռադիոկայանու եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոբ Քահանա Արամյանը եւ Արաս Սարգսակ Նալչաջյանը։ Այսօր մենք կզրուցենք Աստծո արkhայությունը փնտրելու մասին։ Օշնեցեք Տեր հայր։ Աստվածո։ Տեր հայր, աստվածաշունչ մատյանը եւ հրասարակ եկեղեցու հայրերը խորուրդ են տալիս փնտրել Աստուածարկայությունը։ Աստուածարկայությունը փնտրելը համարվում է դրական մի երևույթ քրիստոնեայի կյանքում։ Աստուածարկայությունը երկընկում է հավիտենականության մեջ, ասում են, որ մարդը իր վերշնական հանգրվանը գտնում է աստուածարկայությամբ։ Եթե երկընկում է, այլևս ինչ իմաստ ունի մեզ երկրաբնակներից համար փնտրելու աստուածարկայությունը, քանի որ մենք դեռևս այստեղ երկրի վրա ենք հացում արկա հակասությունը արտաքին է, որովհետև աստո արխայությունը ինքը ֆիզիկական հասկացողություն չէ, դա հոգեվոր հասկացողություն է։ Ճիշտ է, որ մարդիկ երկար ժամանակ պատկերացրել են, որ դա ինչ-որ ֆիզիկական enthamen մի տարածք է, որի հետ մարդը اسկյանքում հպում չունի։ Եվ նաև աստո մասին պատկերացումներն են այդպես եղել վերացարված կամ աշխարհից դուրս գտնվող մի իրողություն է կարծել աստվածությունը բայց քրիստոնեության մեջ այս իրողությունը էապես փոխվում է քրիստոնեությունը մեզ համար ցո անկալման յերկնքի արխայության անկալման մի լրիվ այլ մինչ այդ տեսնված, ոչ այդ չգիտակցված եւ նույնիսկ ոչ այդ հնարավոր չեղած մի ිරողություն է ծածում, որովհետեւ Աստված մարտանում է եւ այդ աստվածային իրականությունը տեղափոխվում է մարդկային կյանքի մեջ եւ ոչ միայն տեղափոխվում է, այլ նաեւ աննմիջելիորեն մերצהվում է, միավորվում է եւ նույնիսկ parzapes չ միավորվում դառնում է մարդ Աստված։ Սա շատ կարեւոր խնդիր է եւ ես կարծում եմ, որ Աստվածընկալման մարդկային կյանքի պատմության մեջ աստվածընկալման հարցում հենց մեծագույն հեղաշրջումը այստեղ է տեղի ունեցել։ Իհարկե այդ 5 հնանանման համակարգերը պահպանվել են եւ շարունակվել են ոչ էլ այսօրël դրան կարտացոլված են նաև շատ մեկ աստվածական կրոնների մեջ, բայց քրիստոնեությունը խորապես տարբերվում է այդ պատկերացումներից, աստծո մասին այդ պատկերացումներից։ Աստված հերาวուր անսահմանություններում գտնվող մի սկզբնապատիճառ չէ, որ արարել է այս Տիեզերքը ու ոܒաց է թողել, կամ աստված երբեմն երբեմն զորավոր նշաններով չիներ գործում եւ այդ պիսով չի հայտնում իր էությունը, այլ աստծային կյանքը ինչ որ առումով դարձել է մարտական սեփականություն։ Բայց իհարկե սա չի նշանակում, որ մարդը a priori դա ունի առանց որևէ քայլ կատարելու։ Այսինքն մարդու կողմից անպայման պետք են որոշակի քայլեր, բայց դավանաբանական գիտնի վրա արդեն դա տրված է մարդուն, եւ այդ հնարավորությունը ունի յուրաքանչյուր մարդ՝ Հիսուս Քրիստոսով։ Եվ յուրաքանչյուր մարդ նաեւ ունի մասնակցություն այդ ամբողջ արքայության մեջ այդ ամբողջ իրականության մեջ որ Հիսուս Քրիստոս ծերեց այս աշխարհ որովհետև մարդիկ Հիսուս Քրիստոսի խորհրդական մարմնի անդամներն են ça նշանակում է որ ինչ որ առումով մեզանով է կառուցված Քրիստոսի մարմինը որը ուրբ եկեղեցին Ինչու է մեզանով կառուցված, որովհետև ամեն անգամ ճաշակելով Տիրոջը մենք եկեղեցանում ենք եւ մեզանից յուրաքանչյուրը իր մեջ կրում է Քրիստոսի մասնիկը եւ դրա համար ենք մենք կոչվում քրիստոնյաներ։ Որը նշանակում է, որ մեզանից յուրաքանչյուրը ունի կոնկրետ առաքելություն եւ կոնկրետ մասնակցություն Աստվածային պլանի մեջ։ Աստված դարձրեց մեզ, մեզ մասնակիցներ իր հավիտենական ուրախության ու յերանության և այս առումով երկնքի արխայական իրողությունը մարդու համար դառնում է ներքին իրողություն դรามատեր ուղակի օրենասը երկնքի արխայությունը Ձեր մեջ է։ Դեր այդ, որը որպեսի մենք կարողանանք ավելի լավ հասկանալ այդ երևույթը, թե ինչ ասել է երկնքի արխայությունը կամ աստծո արխայությունը մարդու համար ներքին ිරողությունը կամ ծիրոջ խոսքերով ասած երկնքի արխայություն ձեր մեջը։ Գուցե փորձենք ինչ որ սահմանում տալ, թե ինչ ասել է երկնքի արխայություն, աստծո արխայություն, որքի դրանից հետո առավել հասկանալ ներ՝ նաև վերնասված մեդքը։ Ընթերապես, եթե որ ասում է արխայություն, հասկացվում է մի վայր, որ աստծո բարիքների ամբողջությունն է այսինքն այն ինչ որ մարդը պետք է ժառանգի հավիտենական կյանքում բայց տերունական խոսքից մենք կարող ենք հետևել որ այդ բարիկների ճաշակումը կամ գոնե դրանց նախաճաշակումը տեր է ունենում անպայման այս կյանքում եւ երկնքի արխայությունը այս առումով ժառանգվում է հենց այս կյանքից այսինքն այն մարդիկ ովքեր այս կյանքում իրենց մեջ ունեն այդ արխայությունը նրանք էլ հավիտենական կյանքում լինելու են ժառանգորդներ այդ արխայության Որըmen այդ երկընքի արքայության մեջ մտնելը սկսում է մարթու հոգուց եւ այս կյանքում է սկսում։ Շատերը կարող են հարցնել՝ լավ իվերջո ինչ է այդ երկընքի արքայությունը։ Հնարավոր է մեկ բառով ասել, թե դա ինչ է։ Հնարավոր է ինչ-որ պատմել կամ որոշ מאռամասություններ տալ այդ արքայության։ Կան տարբեր տիպի բացատրություններ, բայց ես կարծում եմ, որ ամենաճշգրիտ բացատրությունը հետեւյալն է, որ երկընքի արքայությունը աստծո հետ միավորման միջյակն է որ միստիկապես տեղի է ունենում մարթու հոգում երբ որ մարթը միավորվում է Աստծո հետ արդեն ինքը երկնքի արխայության հենց երանության մեջ է եւ արխայությունը ոչ այլ ինչ է եթե ոչ Աստծո հետ լինելը Բնականաբար դերայը այդ բացատրություններից հետո եւ առասարակ հոգեւոր գրականություն ընդդերցելով բարձե դառնու որ երկնքի արխայություն փնտրելու միանգամայն հորդորելի մի երևույթ է մարդու համար քրիստոնեայի համար ոչ թե հորդորելի ես չեմ ուզում ասել հորդորելի երկնքի արխայության փնտրում ուղղակիորեն նշանակում է հավատք եւ հավատքի կյանք որովհետեւ եթե կրոնական կյանքի նպատակը աստում փնտրելն է Իսկ Աստծուն փնտրելը մենք հասկացանք, որ դա հենց դեպի երկնքի արքայություն գնալն է, ուրեմն դա հենց կրոնական կյանքի բուն նպատակն է փնտրել Աստծուն կամ փնտրել այդ արքայությունը կամ բացահայտել այդ արքայությունը մեր հոգում։ Իսկ մեզանից կախված որոշակի գործողություններ կան, արդյոք մենք կարող ենք ինչ որបាន անել, որպիսի փնտրենք Աստծո արքայությունը, թե դա ողակի միստատիկ վիճակ է մեր կյանքում, որ մենք ունենք հավատք առ Աստված եւ վերջը դա արդեն նշանակում է ինքնստինքյան փնտրտուք անտարը պես վորը բարիկ նամանամանդ հոգևոր բարիկ Heinz այնպես չեն դրվում այդ բարիկները երբեմն դրվում են շատ մեծ դժվարությամբ շատ մեծ ճիքերի շնորհիվ ճիշտ է որ դրանք աստծու պարկևներ են բայց աստված ուզում է տեսնել մեր ճիքը աստված ուզում է տեսնել մեր ներքին ջերմություն աստված ուզում է տեսնել մեր ներքին նախանձախնդրությունը մեր սերը եւ աստված վարցատրում եմ, եմ ես մեծապես բայց առանց այդ ճիքերի հնարավոր չէ հասնել երկնքի արքայության ես չեմ ուզում ասել որ հենց դա ճիքերի արդյունք է որովհետեւ դա իսկապես թեգի ունենում աստվածային շնորի շատ յուրահատուկ ներգործությամբ այդպիսի բարձր բաները տրվում են աստվածային նախախնամությամբ բայց դա երկու գործոնների զուգակցում է մարդկային ճիքերի եւ աստծո շնորի այս երկուսը պետք է միասին աշխատեն մենք պետք է սկսենք աշխատել աստծո շնորի հետ մեր հոգեվոր գործերով մեր տքնություններով առաքինություններով համբերությամբ սիրով ներողամտությամբ եւ նամանավանդ աղոթಾಸիրությամբ նամանավանդ պահեցողությամբ եւ նաጻած այլ բոլոր հոգևոր գործերով փորձելով դրանք անել այնպես ինչպես որ Տերը ուսուցանեց եւ ինչպես որ առաքյալները եւ սուրբերը արեցին եւ ոչ թե մեր իսկ մեկնաբանություններով կամ դրանք հարմարեցնելով մեր կյանքին սովորություններին եւ բարքին որտեւ շատ հաճախ հոգևոր կյանքի մեջ մտնելով մարդիկ փչացնում են այդ հոգևոր կյանքի բուն էությունը ծրմրում են այդ ամենը համապատասխանուեցնում են իրենց տավյալ ողի ճղճիմ հոգեվիճակներին եւ չեն կարողանում հասնել նրան, ինչ որ, -որ գրված է Ավետարանում, որովհետեւ իրենք իրենց եսը չթողեցին եւ կատարելապես չհետևեցին Հիսուս Քրիստոսին։ Այդ եսը թողնել եւ կատարելապես հետեվելը ոչ այլ ինչ է, եթե ոչ խաչը վերցնել եւ ծիրոջը հետեվել։ Խաչը վերցնել եւ խաչված լինել այս, այս աշխարհի համար նշանակում է թողնել այն հին մարտը, որը որ մենք ունենք եւ հակնել նորը, այսին հրաժարվել այն բոլոր պատկերացումներից, չափանիշներից, որ մենք ունենք, այնինչի վրա որ մենք հույս ենք դնում, թողնենք, որպեսզի կատարելապես հույս ունենանք փրկության եւ հույսը դնենք Աստծո վրա, որպեսզի ամեն ինչում եւ ամեն գործում ունենան կատարյալ վստահություն Աստո նկատմամբ, որ Աստված ավելի լավը գիտի, թե ինչ է մեզ պետք, քան մենք ինքներս։ Որտեվ <x> մարդը չունի իրականության մեջ, եթե անկեղծորեն խոսենք հոգեոր Եվ մարտը շատ հաճախ հենց ինքն է խոชนտում իր իսկ հոգևոր վերընթացը։ Եվ սա պետք է մարտիկ շատ լուրջ կերպով հասկանան։ Շատ լուրջ կերպով պետք է քննեն մարտիկ իրենց, պետք է ցնցեն մարտիկ իրենց եույթյունը, եթե հասկանան, որ չի կարելի տևապես լինել միևնույն վիճակների մեջ։ Դա ճիշտ է մարդու հոգեբով թշնամին այն սեփական եսն է եւ պետք է թողնել այդ եսը եւ առաջնորդվել Աստծո։ Պետք է վերցնել Քրիստոսի խաչը եւ գնալ նրա յետևից։ Պետք է մեծ զոհողություններ եւ ջանքեր գործադրել Աստծո արքայական փնտրման ճանապարհին, որբեսի գտնի մարդ այդ արքայությունը։ Սակայն ի՞նչ երաշխիք, որ իրոք հնարավոր է գտնել աստու արքայություն այսինքն որ այդ փնտրտուքը կհասցնի դրական ցանկալի արդյունքին չէ որ իվերջո եթե մենք զհողություններ պետք է անենք եւ չհասնենք նայev մեր փնտրածին ուրեմն իզուր են այդ զհողությունները այդ ջանկերը Շատ կարևոր հարցում է, եթե այս հարցը օրինակ տարի ինձ մի բուդիստ կամ, չգիտեմ, ասենք թե օրինակ մահմեդական կրոնի մի ներկայացուցիչ, ապա ես շատ դժվարանայի այդ հարցին պատասխանել, որովհետև պետք է այդ հարցի պատասխանը հասկանալի լիներ նրանց համար։ Բայց քրիստոնյան ունի ներքին գիտելիք եւ ներքին ուսուցանություն այս մասին, որովհետև դա իրեն դրված է Հիսուս Քրիստոսով, ինչպես որ արդեն ասացի, որովհետև այդ միավորումը հստու արքայության հետ հնարավոր է դարձել Հիսուս Քրիստոսով եւ ինքը տերը ասաց որ գգա Սուրբոքին եւ կբնակվի ծեր մեջ և Կուսուսանի ձեզ ամեն բան եւ Կլինի հանապազ ձեր մխիթարիչը այսքան իր աստվածային տնորինությունները գործելուց հետո կամ նախապատրաստելուց հետո մարդկային բնությունը Տերը գնում է եւ առակում է Սուրբ Հոգուն եւ Սուրբ Հոգին գալիս է եւ լցնում է Քրիստոսով փրկականված արարչությունը եւ այն ինչ որ որ Տերը գործել է ավետարանում դրանք բոլորը փրկական գործեր են փրկական այսպես կոչված տնորինություններ են բայց դրանք պատահական կերពով չեն գործված դրանք գործված են որpesi մեծ համար այդ ամենը հնարավոր լինի եւ Տերը նույնիսկ զարմանալի խոսքեր ունի ասում է որ դուք ավելի մեծ գործեր կգործեք քան ես գործեցի եւ դա մենք տեսնում ենք առաքյալների եկեղեցու մեծ ամեծ հայրերի կյանքում արտացոլված այդ սքանչելի գործերը որ աստված գործեց մարդկանց միջոցով ուրեմն նշանակում է որ այն ինչ որ կատարեց Տերը դա հնարավոր դարձավ գործնականորեն հնարավոր դարձավ մարդու համար դա որшто ինչ որ մի գեղեցիկ տեսություններ կամ գեղեցիկ սիրո խարոշչություններ որովհետև ավետարանը իսկապես շատ գեղեցիկ է երևի չկա ավելի մի գեղեցիկ ուսմունք այս աշխարի վրա ոչ հูก չի կարող ցույց տալ դա իսկապես հայտնություն է հայտնության մեջ բայց ավետարանը նաև աշխարի ամենագորտնական գիրքն է ամենագորտնական ոչ թե այն ինչ որ ավետարանում կա այդ բոլորը հնարավոր է իրագործել Եվ ոչ միայն այդ իրագործողները ինչ որ ընտրյալներ են կամ երկընքից իջած մարդիկ են, այլ ամենապարզ մարդիկ, ամենահասարակ մարդիկ կարող են դրանք իրագործել իրենց կյանքում։ Եթե իրենք չեն դառնում ստրուկը իրենց եսի եւ պատկերացումների, եւ ավիտարանական այդ խարոզությունը, ավիտարանական այդ ճշմարտությունը բոլոր մարդկանց համար է, դա համամարդկային արժեք է։ Այդիսկ պատճառով ամեն մի մարդը Պետք է հասկանա հստակ կերպով, որ ինքը անզնապես ունի այդ հնարավորությունը, որտեղ Հիսուս Քրիստոս դարձել է մեր նման մարդ եւ կոնկրետ անձ է դարձել, ոչ թե վերացարկված մարդ է դարձել, այլ դարձել է հիստ կոնկրետ մարդ։ Եթե ինքը ընդհանուր տեսություններ ուզենար մեզ տալ, անիրագործելի բաներ, դրա մարդեղությունը կլիներ վերացարկված։ Բայց մենք տեսնում ենք, թե ինչքան լուրջ պայքար է եղել երևութականության դեմ այդ սխալ ընկալումների դեմ։ Քրիստոսի եկեղեցու կողմից եւ եկեղեցու հայրերը հաստատել են, որ Քրիստոս ոչ թե վերացարկված մի մարդ էր, կամ ընդհանրապես մի մարդ էր, այլ Քրիստոս կոնկրետ մարդ էր։ Նա վերցրել էր մարդկային իրականության ամբողջականությունը, մարդկային հասցե էր վերցել երկրի վրայից։ Մարդուն տվել էր երկնավոր հասցե եւ ամեն մի երկրավոր հասցե ունեցող Արարած՝ մեր նման մարդ ունի նաեւ իր հասցեն երկնքում։ Դե իհեշ դուք ասացիք, որ մեծամեծ ծուրքեր, մեծամեծ գործեր են կատարել Քրիստոսի Քրի անունով, որի խոստումը տվել էր հենց ինքը Քրիստոս, Քրի թե դուք ինձանից ավելի մեծ գործեր պետք է կատարեք։ Եվ աստորեն այդ գործերը, այն միջոցները, այն ճանապարհն էին, որով մարդը ընդանում է Աստու առաքայության փնտրտուքի ճանապարհով, թե ընդհակառակը Աստու առաքայությունը արդեն այդ ծուրբերի մեջ էր եւ դրա հետեւանքներ, այն որ մարդիկ կարողանում էին այդպիսի մեծամեծ գործեր գործել։ Դրանք փող կապակցված են, ընդհանրապես որևէ արտաքին գործ կամ այսպես կոչված արտաքին հրաշք չի կարող լինել հենց այնպես, եթե ինքը հոգևոր բնույթ ունի։ Եթե հոգևոր բնույթ ունեցող ուրեմն գործ է դա կամ հրաշք է, անպայման ինքը, ինքը ունի ներքին ուսուցանության պահ իր մեջ, անպայման։ Անթակարակը վտանգավոր են այն բաները, որոնք ունեն արտաքին դրսևորում, բայց չունեն ներքին ուսուցում, բայց քրիստոնեությունը երբեք այդ ճանապարով չի գնում։ Եվ դրա համար Տերը մարդկանցից պահանջում էր հավատք, որպեսի մարդիկ հավատքով մասնակցեին այդ հրաշագործություններին։ Եվ նույնիսկ զարմանալի է Տերը ասում է, որ քո հավատքը փրկեց քեզ։ Իսկ այսքան ց քո հավատքի եղավ դա, եւ սա նշանակում է, որ երբ որ մենք հավատքով ենք մտնում այդ իրողություններին, այդ արտակին հրաշքները դառնում են ներքին իրողություններ մեզ համար և այս առումով յուրաքանչյուր արտաքին հրաշքի յետևում եթե դա իսկապես մարդկանց փրկության համար նախատեսված մի բան է կա շատ խորը ներքին ուսուցում ալկերբ ասած որը պեսի մենք կարողանանք տարբերակել թե ո՞րն է իսկապես ճշմարիտ հրաշքը և ո՞րն է խաբկանքը մենք կարող ենք դրան մոտենալ հետևի ալկերբ եթե մենք որևէ հրաշքից կամ այսպես չտեսնված մի արտառոց բանից հոգևոր բնույթի իհարկե ունեցող հետո հստակորեն հասկացանք թե մենք ինչ պետք է անենք հոգևոր գերտնի վրա դա իսկապես ուներ որոշակի նախախնամական նշանակություն մեզ համար բայց երբ որ մի ոգևորիչ բան է տեղի ունենում ասենք որ մի ովև է հրաշ կամ մի ովև է մարտ ինչ որ մի բաներ տեսնում եւ այլն կամ ինչ որ նշան է լինում բայց դրանից հետո մարդը չգիտի թե ինքը ինչ պետք է անի և այդ ամենը մարդուն չի տանում ավելի խորը ապաշխարության ավելի խորը ինքնակննության ուրեմն դրանք այդքան էլ օգտակար բաներ չեն հոգեորտեսանկյունից եթե չասեմ որ կարող են վտանգավոր լինել այսպես ես ձեք խոսեցիք աստծո բացած ճանապարի մասին որ իր շնորով իր ֆրկագործական տնօրինությունների միջոցով Տերը բացեց մարդկության համար այդ հնարավորությունը ֆրկության եւ նաեւ ասացեք որ նաեւ մարդու ճիքերով մարդու ջանկերով է իրագործվում այդ ֆրկությունը եւ աստծո արքայությունը գտնվում է նաեւ մարդու ճիքերով եսայի մարգարեն այսպես է ասում եւ այդ խոսքը երկրորդում է Հովանես Մկրտիճը ասում է պատրաստեցեք ծիրոջ ճանապարը Հարթեցեք նրա շավիղները, բոլոր զորերը ողլծվեն, բոլոր լերներն ու բլուրները խոնարվեն, դժվարին ճանապարները հեշտ թողդառնան, ասպարները հարթ ճանապարներ եւ ամեն մարդ կտեսնի Աստծո փրկությունը։ Եթե փոխաբերական այս արտահայտություններից գանկ բուն եույթյանը սրանց, ինչ պետք է անենք ուրեմն մենք այս ամենը իրագործելու համար, ինչպես պետք, պետք է պատրաստենք մենք դիտող ճանապարը ես արդեն մի փոքր խոսեցի այդ մասին որ դա համա պայման պետք է արտահայտվի հոգեվոր գործերով այսինքն լուրջ մարդուց պահանջվում են ճիքեր նկատի ունեմ հոգեվոր ճիքեր երբ որ ասնամ հոգեվոր ճիք հասկանում եմ կոնկրետ որոշակի հոգեվոր գործեր աղոտք ապաշխարություն տքնություն ընդթերցում և այլ մնացած հոգևոր առաքինությունները համբերության մեջ ворժվել, աստծո երկյուղի մեջ ворժվել, փորձել հասկանալ թե ինչ են դրանք և ինչպես պետք է մենք քայլ առ քայլ մոտենանք այս բոլոր բաների մասին, ողնամասնորեն խոսում են եկեղեցու հայրերը։ Հիմա մի զրույցը բավական չի լինի, որ մենք միայն խոսենք համբերության առաքինության մասին կամ խոսենք անհիշաչարության մասին։ Թվում է թե ինչ կա, որ շատ པարզ մի բան է անհիշաչարություն կամ չբամբասել, կամ չդատել, բայց པարզվում է որ մարտիկ տարիներով ճիքուջյան քեն ཐապել որովհետեւ այս առակինությունը ձերբերեն ուրեմն մեզանից էլ գոն է պետք է որոշակի ճիքեր այդ ուղուցանք ինչ վերաբերում է եսայի մարգարեի այս խոսքին եւ հովանես մկրտչի խոսքին որ ասում է ապաշխարեցեք որովհետեւ մերծեցել է երկնքի արքայությունը նախ դա ուներ կոնկրետ պատմական իմաստ այդ խոսքը սակայն վերաբերում էր մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքին նրա գալստյան այս աշխարհ եւ ասում է որ որբեսի հասկանա դուք դրա խորութը որբեսի իսկապես դուք արժանանակ փրկության տեսնեք այդ փրկությունը դուք պետք է ապաշխարեք եւ թոթափեքին մարդուց պիտի նախապատրաստեք ձեր սրտերը այլապես դուք միայն ֆիզիկական աչքերով կտեսնեք բայց ձեր սրտի աչքերը փակված կլինեն եւ դուք չեք տեսնի իրապես չեք տեսնի աստու արքայությունը այլ կտեսնեք ընդհանմենը արտակին գործեր, արտակին հրաշքներ, բայց այդ արտակին հրաշքները ձեզ համար չեն դառնա ներքին իրողություն։ Այս էր այս կոչը, բայց այս կոչը ոչ միայն կոնկրետ այդ իրողությանն է վերաբերվում, այլ դա նաև հավիտենական կոչ է այսինքն աստծո արքայությանը հասնելու համար, քանի որ նայվ այդ արքայությունը հնարավոր է դարձել մեզ համար Հիսուս Քրիստոսով, մենք պետք է որոշակի ճանապարհ անցնենք։ Եվ այդ ճանապարհը կոչվում է խաչի ճանապարհ, այդ ճանապարհը կոչվում է խաչակցություն, որտեղ Տերը խաչվելով տվեց մեզ այդ հնարավորությունը։ Ում նշանակում է, որ մենք խաչակից պետք է լինենք, ինչպես Պողոս Արաքյալն է ասում, որ Տիրոս չարչարանքները ես կրում եմ իմ մարմնի մեջ և մարտի երկու հնարավորություն ունի կամ խաչակից լինելու Քրիստոսին և դրանով ձեռք բերելու այդ հավատքի ազատությունը, այդ ճշմարտությունը, այդ հոգևոր կյանքի հաղթանակը, և կամել լինել խաչողների մեջ, որոնք իրենց մեղքերով հանապազ բազմացնում են ծիրոց չարչարանքները բնական ոչ դեր այդ ճանապարը որի մասին դուք խոսեցիք պետք է ընկալել որ մարդկային կյանք է այսինքն մարդու կյանքն է այն ճանապարը որը մարտ ապրում է եւ որով գնում է եւ որի ընթացքում նա փնտրում է աստուհարկայությունը հուսալով գտնել այն հուսալով հասնել նրան այսինքն դրամաբանական եզրակացություն կարող ենք անել այստեղից թե այդ ճանապարին մարդը կարող է լինել մոդ Կամ Հերո, Աստու առկայության եւ ինչպես հենց ավետարանն ինքն է ասում է, ապաշխարեցեք քանզի երկնքի արքայությունը մոտեցել է, մոտեցել է։ Նաեւ ավետարանական հերոսներից մեկին Քրիստոս ասում է, «Հերու ճես երկնքի արքայությունը», այսինքն հերու եւ մոտ լինելու գաղափարը ավետարան ինքը տալիս է։ Ուրեմն, ի՞նչ է նշանակում մոտ կամ հերու լինել Աստու առկայությանը։ աստո Ուրեմն մոտն ու հերուն նորից խորհրդական հասկացություններ են ամիսիկ հասկացողություններ են եւ ոչ թե մաթեմատիկական կամ ֆիզիկական հասկացողություններ, այսինքն դա չի նշանակում որ այսքան մետրով մոտ ես կամ այսքան կիլոմետրով հեռու ես Աստուարխայությունից։ Այդ խոսքեր սակայն չէ որ մեր կյանքի ընթացքում որ հենց այդ ճանապարհն է դեպի Աստուարխայություն, մենք բարբերաբար պետք է անդրադառնանք եւ դիտակցենք, որտեղ ենք մենք արդյոք մոտ ենք թե հեռու Աստուարխայությունից։ Այդ մոտ կամ հեռու լինելը ուրեմն չափվում է ոչ թե նորից եմ ասում, ֆիզիկական ճափումներով Ներով, այլ հոգևոր ճ압ումներով այդ մոտ կամ հերու լինելը չափվում է մեր սրտի ջերմությամբ կամ սառնությամբ որքան ջերմ է մեր սիրտը հոգևոր գործերի մեջ այնքան մենք մոտ ենք երկնքի արքայությանը որքան սառն է մեր հոգին որքան գաղճ է մեր ներքին վիճակը այնքան մենք հեռու ենք ուրեմն կարող ենք ասել որ դա արտահայտվում է որոշակիորեն ներքին կյանքի ջերմությամբ եւ ամեն ոգ կարող է սա դյուրությամբ տեսնել տեսնել ինքը ունի այդ ներքին կյանքի ջերմությունը թե դերևս գտնվում է սառը կամ գաղջ վիճակներում ունի աստուն հանապազ ներքնապես հաճոյանալու նախանձախնդրություն հաճելի լինելու նախանձախնդրություն սա շատ կարևոր պահ է եւ ուզում եմ որ մեր ունկնդիրները սա մասին մտածեն արդյոք մենք ամեն գործում օգուսում ենք հաճելի լինել աստծո թե այլ մարդկանց ենք ուզում հաճելի լինել կամ ուզում ենք որ դա հաճելի լինի մեզ թե մենք ուզում ենք հաճելի լինենք աստծուն եւ ունենք այդ նախանձախնդրության կրակը թե ոչ եւ 20-րդ դարի ռուս մեծ աստվածաբաններից եւ ճկնավորներից մեկը ունի շատ հետաքրքիր արտահայտություն այս մասին ասում է որ հենց այդ նախանձախնդրության կրակն է ուղակի նշանակում որ մենք ներքնապես դարձել ենք քրիստոնեա Բարև ողկալություն տերերջ ցույց տվել քարանով եզրափակել մեր այսօրվա զրույցը աստո արխայությունը փնտրելու մասին։ ողնեցեք տերերջ։ Աստված օրհնի։ Ոգևոր զրույցներ հաղորդեշարի հերթական հաղորդումը Վարեց Արաս Սարգսակ նալչաջյանը։